Fortuna-ի եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես աշխատանքային խորհրդակցություն է տեղի ունեցել Լոռու մարզպետարանում, շաբաթվա օրակարգը Անահիտ Կարապետյանի ռապորտաժում։ Աշխատանքային շաբաթը մարզպետը շնորհավորանքով է սկսում։ Լոռու մարզպետարանի աշխատանքային խորհրդակցություններին այսօր ներկա կլինի մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի նորընտիր պետը Սասուն Խեչումյանով, քաղցարայության մրցույթում հաղթող է ճանաչվել, ստանձնում է վերոնշյալ բաժնի աշխատանքները ղեկավարելուն, իսկ հաղորդակցության առաջին զեկուցողն աշխատակազմի ղեկավարն է։ Նախ նախորդ շաբաթվա մարզպետի կողմից հնչած հանձնարարականների կատարողականության մասին է զեկուցում Նարեկ Սարգսյանը, նշելով, որ դրանք կատարվել են ժամանակին։ Այնուհետ կառավարության որոշումներից մեկում տեղ կտաս փոփոխության նախագիծն է ներկայացվում։ Կառավարության 1044 նորմատիվ որոշմամբ միջգերատեսչական համագործակցության մեջ փոփոխություններն ա, որը ուղղակի բոլորիս է երևի թե կարողջվի, խնդիրը վերաբերվում է ուրեմն խնդրահարույց դեպքերի մեջ ավելացված Հայաստանի Հանրապետության պաշտպանության մարտական գործողությունների հետևանքով մարտական հերթապահության և հատուկ առաջադրանք կատարելիս զինծառայողի կամ կամավորի հաշմանդամություն ձեռք բերելու, ինչպես նաև հատուկ առաջադրանքներ կատարելիս զոհված կամ անհայտված զինծառայողների կամ կամավորականների ընտանիքի կարգավիճակին, որը ավելացվել է խնդրահարույց դեպքերի մեջ, ինչպես նաև հետագայում համապատասխան ծառայությունների կողմից նաև կարիքների գնահատման մեջ։ Օրակարգային հաջորդ հարցը մտահոգիչ սեփական եկամուտների հավաքագրումն է։ Լոռու մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական վարչության պետ Հրաչ Պապոյանը ցուցանիշները ներկայացրեց ըստ տարածաշրջանների։ Սեփական եկամուտների մասով 13 համայնքներում ամսի 17-ին դեմքեր չեն արտանաձևել, ինչպես նաև 37 համայնքներում փողի մարտի դեպքում դեմքեր չեն արտանաձևել։ Սեփական եկամուտների հավաքագրումը դարձյալ գոհացուցիչ չէր թերակատարումներ կամ բոլոր հարկատեսակների գծով։ Մարզպետի հանձնարարականը չուշացավ, Արթուր Նալբանդյանը խստորեն հանձնարարեց կարճ ժամանակահատվածում շտկեն ցուցանիշները։ Օրվա վերջին որ կանեք, միգուցե օրվա տորվա վերջը եղե, մուտքերի մի մասը չի երևում, բայց օրվա վերջին կանեք, նորից կտակ փող մարզպետներին, հատկապես այն համայնքներում, որտեղ ցանկացած հարկատեսակով մուտք չի երևում, Պետության կողմից մարզին տրամադրվել է 10469 ԴՎԲՏ հվային ընդունից սարք, որից բաշխված է 60%-ը, մնացյալը կբաշխվի 10 օրյա ժամկետում։ Բաշխման գործընթացը կազմակերպվում է այնպես, որպեսզի շահառուներին այն հասնի առանց ավելորդ խնդիրների։ Սարքերը փոխանցվում են տեսուչների միջոցով, որևէ խնդիր չկա, զեկուցում է առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետը, իսկ հա խնդիրները, որոնց հեղինակը եղանակն է, բազմաթիվ են, ինչպես ճանապարհներին, այնպես էլ գյուղատնտեսության մեջ։ Գրեթե 414 հեկտարի վնաս է հասցրել նախորդ օրերի կարկուտը։ Արդվի, Արևածակ, Ծաթեր, Մղարտ, Կարմիր Աղեկի ու Խնկոյան համայնքներն առավել տուժել են եղանակի անբարեհաճությունից։ Ըստ համայնքապետերի վնասի չափը կազմում է միջինում 60-ից 70%, իսկ հաճանապարհներին հասված վնասները երկարատև վերականգնողական աշխատանքներ կպահանջեն։ Հորդառատանձրևների պատճառած վնասները ճանապարհներին մեծ են, զեկուցում է քաղաքաշինության վարչության պետը։ Ներկայությամբ մենք հաշվարկը մոտորապես խոշորացված հաշվարկով ներկայացրեցինք ձեզ և ձեր հրամանով նաև տարածքային կառավարման նախարարություն 27.4 միլիոն գումար ա պետք, որպեսզի այս ճանապարհները վերանորոգվեն։ Հիմնական ճանապարհները տեղական ենթակայության ճանապարհներ են, մենակ ապլանը հանրապետական նշանակության մոտ կորիդորի ճանապարհն ա, որևէ փակ ճանապարհ այս պահին չունենք։ Համայնքի ղեկավարները մի մասը իրենց ուժով, մի մասը մեր ճանշինների օգնությամբ ճանապարհները բաց անցանել են դարձել, բայց մի քանի օրվա և նույնիսկ վերականգնման համար այս գումարները անհրաժեշտությունը պարտադիր ա, որովհետև ոչ համայնքի ղեկավարներն են ի վիճակի, ոչ է ճանշինները, որովհետև լուրջ վնասները շատ մեծ ա։ Այսինքն այս պահին ամեն ինչ արվում ա, որ ճանապարհները հնարավորինս ավելի անցանելի լինեն, բնակության համար խոչընդոտներ չանդիսանա, բայց խնդիրը լուրջ ա, տեսնենք կառավարությունն ինչ կանի, որովհետև այդ ճանապարհները սեփական ուժերով հնարավոր չի բերել նույնիսկ նախկին տեսքին։ Խորհրդակցությանը հնչեցին նաև այլ զեկույցներ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկում ամառային հանգստի բացառիկ հնարավորություն, նախաձեռնությունը ամառը դարձնում է ավելի գունեղ, ովքեր մեկնեցին և ովքեր կունենան այդ հնարավորությունը, պատմում է իմ գործընկերը։
Պետական աջակցությամբ նախորդ տարի 3 հերթափոխով Հանքավանի Լուսաբաց ճամբարում հանգստացել է մարզի 415 դպրոցական։ Այս տարի ևս նախատեսվում է նույնքան երեխայի հանգստի կազմակերպում իրականացնել նույն ճամբարում։ Առաջին հերթափոխը կազմ ու պատրաստ է, և հայքի հրապարակում երեխաները նախ ծանոթանում են միմյանց հետ, որից հետո 20-օրյա հանգստի կմեկնեն։ Վարչապետի որոշումով հստակ գրված է, որ երեխաները պետք է լինեն առաջ հերթին, իհարկե անապահով։ Դա կլինի բազմազավակ անապահով այս պատերազմին մասնակցած մեր հերոսների, երեխաները, պարտադիր չէ հերոս, ցանկացած մասնակից այսօր արդեն հերոս է իր մասնակցությամբ, իրենց երեխաներն են, բայց պետք է մնացածը կարիքավորության, դա կարիքավորությունը պարտադիր պայման։ Վանաձորի և Տարշիրի տարածաշրջանից 115 դպրոցական Հանքավանի Լուսաբաց ճամբարի առաջին հերթափոխի մասնակիցներն են։ Նրանց թվում Լոռու մարզպետի հանձնարարությամբ ընդգրկված են զոհված, վիրավորված մարտական գործողություններին մասնակցած զինծառայողների ընտանիքների երեխաները։ Սա արդեն ավանդական դարձրած միջոցառում է, ամեն տարի, ու վերջին 3 տարիներին արդեն ամեն տարի 415 երեխա գնում են հանգստանալու։ Այս տարի մեր թիվը չի փոխվել, չնայած բյուջեի ծանրաբեռնվածությանը, բայց համենայնդեպս արժևորել են երեխաների ամառային հանգիստը և թվականակի փոփոխություն չի եղել։ Հակառակ, ընդհանուր հանրապետության մակարդակով թիվը աճել է՝ ի նկատի ունենալու Ղարաբաղի ջավախքի երեխաների թիվը։ Աշոտը 11 տարեկան է, առաջին անգամ է ամառային ճամբարի մասնակցելու, ասում է, որ սպասումներով է գնում։ Բոլոր ընկերներ ձերբեմ հետաքրքիր ժամանակ անցկացնել։ Ոգևորված են ոչ միայն երեխաներն, ովքեր առաջին անգամ են մեկնում, նաև այն ծնողներում։ Երեխաները հնարավորություն են ունեցել դարձյալ լինելու Հանքավանի Լուսաբաց ճամբարում։ Ամեն ինչ լավ կլինի, շրջապատից մի քիչ կկտրվի, կգնա ուրիշ շրջապատ, ավելի լավ, բայց շատ գոհ ա եղել, ասում են շատ հոգատար են, խաղեր են կազմակերպում, ամեն ինչ, հատկապես սնունդը շատ լավ ա։ Այսպիսով այս երեխաներին ու նրանց հաջորդող երկրորդ և երրորդ հերթափոխի մասնակիցներին սպասում է հաճելի, ակտիվ ամառային հանգիստ։ Անհետ կապետյան Համլետ Պապանյան, մոլորակ։ Լոռու մարզկենտրոն Վանաձորում մեկնարկել և ավարտվել է շախմատի քաղաքային ամենամյա բաց առաջնությունը, մանրամասները Անի Հարությունյանի տեսանյութում։ Մարզկենտրոնում տեղի ունեցավ քաղաքային ամենամյա շախմատի բաց առաջնություն, որին մասնակցում էին 170 շախմատիստ շախմատիստուհիներ առանց տարիքային սահմանափակման մարզի տարբեր համայնքներից։ Բաց մրցաշարը, որը ևս մեկ անգամ հնարավորություն ենք տալիս, որ մարզի մյուս քաղաքների լավ շախմատի շախմատիստուհիները ևս մասնակցեն այս մրցաշարին։ Համար պայքարում տղաներից հաղթող ճանաչվեց Հայաստանի առաջնությունում 9 հնարավորից 9 միավոր վաստակած 12-ամյա Սարգիս Սարգսյանն, ով պատրաստվում է օգոստոսին Չեխիայում կայանալիք Եվրոպայի առաջնությանը։ Այնուհետև Վրաստանում կայանալիք աշխարհի առաջնությանը։ Սարգիսն արդեն 3 տարի է, ինչ հաղթող է ճանաչվում քաղաքային առաջնությունում։ Նա հաղթանակների հասնելու իր գաղտնիքով կիսվեց մեզ հետ։ Լինել աշխատասեր, ամեն օր գոնե մի ժամ պարպել շախմատ։ 2 տարի նույնպես դարձել եմ մարզադպրոցի չեմպիոն։ Այս անգամ շատ էի փորձում կրկնել նախորդ տարիների հաջողությունը։ Աղջիկներից հաղթող ճանաչվեց Աշխեն Սոսյանն, ով 3 տարի է, ինչ մասնակցում է մրցումների, սակայն երկար սպասված հաղթանակին արժանացավ այսօր։ Շատ եմ սիրում շախմատ, 3 տարի է, ինչ մասնակցում եմ մրցումներին, հաճելի է շատ։ Գլխավոր մրցավարը նմանատիպ առաջնությունների անցկացումը կարևորելով հավելեց, որ շախմատով զբաղվելն օգնում է ունենալ ավելի ճկուն և առողջ միտք։ Մրցաշարը արդեն մենք որ 3-րդ անգամ անցենք ասնում, այսինքն առաջինը չէր և բավականին մենք փորձ ունենք և մրցավարները և մասնակիցները արդեն ձևավորված են իրենց մոտ շախմատային կուլտուրան և շատ բարձր մակարդակով կարողացանք կազմակերպենք մրցաշարը։ Մրցաշարային մասնակիցները մեծ հաճույքով էին մասնակցում և ոչ միայն սպորտային պայքարեր, նաև միմյանց հետ շփվելը և իհարկե ամառային արձակուրդները ավելի հետաքրքիր անցկացնելու միջավայրում։ Հաղթող երեխաները Վանաձորի քաղաքապետարանի կողմից արժանացան գավաթների, մեդալների և պատվոգրերի։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Թողարկման այս հատվածում 911-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի և պատահարների մասին խոսենք 911 օպերատոր Անի Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, խնդրեմ ներկայացրեք, քանի հեռախոսազանգ եք ստացել և կան սպասարկված դեպքեր, թե ոչ։ Բարի երեկո, հունիսի 19-ից մինչև 20-ը ընկած ժամանակահատվածում ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է 200 հեռախոսազանգ, դրանցից 4-ը գրանցվել է մեզ որպես կենցաղային կանչ։
վերջինը սպասարկման փուլում է, սպասարկում իրականացվել է թե Վանաձոր, թե Ալավերդի քաղաքներում, բացի այդ ստացվել է նաև 5 հեռախոսազանգ, որոնք անհրաժեշտաբար փոխանցվել են շտապօգնության ծառայության և կոմունալ տնտեսության ու բարեկարգման բաժնին։ Ինչ է հազանգի մասին է խոսքը, որ ասացիք սպասարկվում է։ Կենցաղային կան չէ Վանաձոր քաղաքում, բարեբախտաբար առանց տուժածների ու զոհերի, շուտով այն կավարտվի արդեն։ Լավ, շնորհակալություն 911 օրագրի համար այսօր այսքանը։ Կարճատև դադարից հետո Էռնե Անտոնյանը կներկայացնի եղանակի կանխատեսումները, իսկ ես այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 26 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 12 ցերեկ մինչև 21 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 16 ցերեկ մինչև 26 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 13 ցերեկ մինչև 20 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը սպասվում է 11 ցերեկ մինչև 23 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 15 ցերեկ մինչև 22 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 18 ցերեկ մինչև 29 աստիճան տաքություն։ Այժմ տեսնենք, թե ինչպիսին կլինի եղանակը վաղը։ Հանրապետության տարածքում հունիսի 21-ին առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, Քամին հարավարևմտյան շրջաններում կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ, գնացում մինչև 25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը հունիսի 21-ից 23-ը կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Երևանում հունիսի 21-ից 23-ը երեկոյան ժամերին սպասվում է ամպրոպ, առանձին հատվածներում կա կարճատև անձրևի հավանականություն։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։